Եթե դուք պլանավորում եք հղիություն կամ արդեն իսկ հղի եք, ապա այս ռիլը հենց ձեզ համար է։ Հավաքվենք։ Ուրեմն հղիություն պլանավորելուց առաջ անհրաժեշտ է, որպեսզի զույգը լիարժեք հետազոտվի, վստահ լինի, որ լիարժեք առողջ է ու նոր պլանավորի առողջ և հասուն հղիություն։ Անհրաժեշտ է հղիությունից 2-ից 3 ամիս առաջ սկսել ֆոլաթթվի կիրառումը և ֆոլաթթվի ընդունումը շարունակել հղիության առաջին եռամսյակում։ Շատ կարևոր է և մայրիկների, և հայրիկների համար պտղի սրտի բաբախը գերձայնային հետազոտման ժամանակ։ Այստեղ պետք է հիշել, որ դա լսելի է և տեսանելի 8 շաբաթականից սկսած։ Ե՞րբ ենք զգում առաջին խաղը։ Կրկնածինների մոտ դա դիտվում է 18 շաբաթականում, իսկ առաջնածինների մոտ 20 շաբաթականում։ Կարևոր է նաև հետևել սկրինինգային հետազոտություններին, որը ամբողջ հղիության ընթացքում կատարվում է երեք անգամ և ամեն եռամսյակին համապատասխան։ Կարևոր է նաև հաշվել մանկաբարձական շաբաթը, որը տևում է 40 մանկաբարձական շաբաթ։ Եթե նմանատիպ ռիլերը ձեզ հետաքրքիր են և կուզենաք հաջորդիվ հասկանալ, թե ինչպես է հաշվում 40 մանկաբարձական շաբաթը, գրեք մեկնաբանություններում, սիրով կպատասխանեմ և կպատրաստեմ նմանատիպ նոր ռիլեր։ Ձեզ առողջ և հասուն հղիություն։